Դու իմ աղջկա համար չես։ Էս իմ վերջի խոսքն ա։ Կապ չունի մենք ինչ ենք ուզում։ Չէ, Տյոմը ճիշտ է ասում։ Մենք պետք է մեր կյանքի պատասխանատվությունը մեր ձեռքը վերցնենք։ Երեխա ժամանակ դու հավատում էիր իմ պատմած հեքիաթներին, բայց հիմա գիտեմ, որ դժվար ա լինելու համոզել։ Բայց կարաս ասես ինչի ես էս աստիճանի դեմ։ Ուղղակի վստահի ինձ։ Արման, բայց տրամադրությունը դուրս չի գամ։ Կարող է լուրջ բան ա, իրենք դու մոզ ասում չես։ Привет, красавица, ոնց է։ Կար իմ ծնողները ծանոթանա։ Ծնողները տերորիստներ են, որ տանը սենց բոմբ են պահում։ Մենք մի սատկի գարուն գանձ դու ոնց ուտես։ Բա մի հենք ինչ անենք։ Խոտ ուտի։ Արի դու քեզ վնաս դու պրծնենք, էլի։ Հա, լսի։ Չէի ֆայմել, երևի դեբիլ եմ։ Նիկոլայը ամուսնանում։ Դե շատ վատ կլի, որ հարսանիքից մի քանի օր հետո քավորին թաղեք։ Մեր հարսանիքը դե հենց կանենք, որ քո արարողության հետ չի խաչվելի։ Այն քո փորի մեջ էլ պետք է թիթեռնիկները թռչկոտեն։ Մենք գալիս հա դե ստի անես։ Արելի ստի։ Էլի չզանգես։ Այսօր էլ էսքանը։